Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Գործվածքներից կարված սփռոցներ, անձեռոցիկներ, պայուսակներ, գլխարկներ, այսպես կոչված տարազներ, հայկական աղավաղված զարդանախշերով թուրքական արտադրության գործվածքներն արդեն մի քանի տարի է ողողել են մեր շուկան։ Ինչ ասես չեն վաճառում հայկականի տակ։ Մենք էլ մեր հերթին ոչ միայն նպաստում ենք Թուրքիայի տնտեսության զարգացմանը, այլև մեր մշակութային արժեքների ձևախեղմանը։ Թշնամու մարքեթինգային հնարքների խայծն ենք կուլ տալիս ու հպարտորեն կրում այդ անհասկանալի արտադրանքը։ Իսկ այն, որ այս գործվածքները հայկական իրականության հետ որևէ աղերս չունեն, առաջին հերթին մատնում են դրանց ոսկեգույն թելը։ Այս կտորներում առկա է օրինակ ոսկեգույն թել եւ ոսկեգույն երանգ։ Մենք հայկական տարազախմբերում եւ տարազահամալիրներում ընդհանրապես ունենք ոսկեթելով ասեղնագործություն, բայց չունենք օրինակ հայկական գորգերում եւ կարպետներում ոսկեգույնի կիրառություն։ Եվ սա միակ դեպքը չէ, որ հուշում է դրանց ոչ հայկական լինելը, ամբողջ գունային դաշտն է այդ մասին աղաղակում։ Ազգագրագետը պարզաբանում է կան նախշեր, որոնք համամարտկային են, էթնիկ պատկանելություն են ստանում իրենց գունամտածողությամբ։ Կարելի է տեսնել գունային հաջորդականության խեղում, որը հայկականությունից զրկում է իր պատկանելիությունը, տանելով դեպի օրինակ արևմտահնդկացիական, մեքսիկական, որովհետև գոյություն ունեն զարդանախշեր, որոնք կոչվում են համամարտկային զարդանախշեր, այսինքն եզրագծով իրենք նման են, բայց իրենց գունային դաշտը պայմանավորում է միայն իրենց էթնիկ գունամտածողությունը, կոմպոզիցիան, այս ամբողջի համալիր սկզբունքը։ Եվ ահա մեր էթնիկ գունամտածողությանը բնորոշ են բնության գույները, մուգ կանաչը, առնանման կարմիրը, որոնք այս նմուշներում ակնհայտորեն խեղված են։ Հայկական տարազով, եթե դուք բնության մեջ կանգնեք, զուլվելու եք բնությանը, որովհետև բնությունից վերցված է մեր ամբողջ գույները, ներկել են թելերը բնական գույներով, եւ այդ գույները պետք է որ լինեն բնությանը մոտ եւ բնությունից վերցված գույներով։ Հետեւաբար մուգ կանաչը, դեպի գինեգույն, արյան կարմիրը, հա, սրանք հայկական տիպիկ են գունամտածողության դաշտն են, որոնք մշտական կիրառության մեջ են։ Հետաքրքրական է, որ մեր գունամտածողության մեջ շատ քիչ են հանդիպում սևի կիրառությանը, երկնագույն գրեթե չենք տեսնում, բացառությամբ մուգ կապույտի, այն էլ երանգային որոշակի առանձնահատկությամբ։ Այս գործվածքներում հաճախ կհանդիպենք նաև հայկական տառերի։ Մասնագետն ասում է, շատերն են տարակուսում, եթե թուրքական կտորներ են, հայկական տառերն այստեղ ինչ գործ ունեն։ Հայկական այբուբեն, որը որ առաջին հատկից թվում է թե մեր սիմվոլիկան է, բայց պետք է հաշվի առնել, որ կտորը ոչ թե դիտարկում են մեկ թիրախային նշանով, այլ դիտարկվում է ամբողջական համալիրով։ Հետեւաբար այն սիմվոլիկաները, որոնք հայկական են, դրանք արված են հոգեբանական մանիպուլյացիոն ազդեցության համար, այսինքն մարդը տեսնում է դետալը, հաշվի չի առնում մնացածը։ Այս հոգեբանական տերորը միտված է հայկական էթնիկ մշակույթի ձուլմանն ու տարալուծմանը։ Մասնագետն ասում է, տարիներ անց մեր անտեղյակության թուրքական կտորների օգտագործման հետևանքով պարզապես կկանգնենք ազգային զարդանախշերը կորցնելու վտանգի առաջ։ Իրանի դեսպան Մեհդի Սոփանին մայիսի 22-ին Սյունիքում հայտարարել է, որ Իրանը բնականաբար աջակցում է խաղաղությանը եւ շարունակելու է աջակցել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության բանակցություններին։ Նա նշել է, որ խաղաղության համաձայնագրի ստորագրումը բխում է ինչպես երկու երկրների, այնպես էլ ողջ տարածաշրջանի շահերից, եւ Իրանը պատրաստ է իր ներդրումը բերել այդ գործընթացում։ Դեսպանը նաեւ ողջունել է Հայաստանի վարչապետի խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունը, նշելով, որ այն կարող է նպաստել տարածաշրջանի ապաշրջափակմանը, տնտեսության զարգացմանն ու փոխադրումների բարելավմանը, ընդգծելով, որ ցանկացած ապաշրջափակում պետք է լինի Հայաստանի ինքնիշխանության ներքո։ Հայաստանն առանց վիզայի ռեժիմ կսահմանի Ամերիկայում, ինչպես նաև Եվրամիության երկրներում եւ Պարսից ծոցի երկրների մի մասում, Արաբական Միացյալ Էմիրություններում, Քաթարում, Քուվեյթում կացության իրավունք ունեցող անձանց համար։ Համապատասխան որոշումն ընդունվեց կառավարության այսօրվա նիստի ժամանակ։ Առանց վիզայի ռեժիմ կսահմանվի նաև Բահրեյնի, Սաուդյան Արաբիայի եւ Օմանի քաղաքացիների համար։ 2025 թվականի առաջին եռամսյակում Հայաստանի համախառն ներքին արդյունքը հնան ընթացիկ գներով կազմել է 2 տրիլիոն 117 միլիոն 693.4 միլիոն դրամ, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 1 տրիլիոն 971 միլիարդ 230.4 միլիոն դրամի համեմատ։ Այս մասին հայտնել են Հայաստանի կառավարությունից։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հնան աճել է 5.2%-ով։ Թրամփի եւ Հարավային Աֆրիկայի Հանրապետության նախագահի Սպիտակ տանը տեղի ունեցած հանդիպումն անցել է լարված մթնոլորտում։ Այն վերածվել է վեճի Հարավային Աֆրիկայում սպիտակ բնակչության նկատմամբ ցեղասպանության վերաբերյալ վիճահարույց պնդումների պատճառով։ Թրամփն ու Ռամաֆոսան խոսել են գոլֆի մասին, նա նաև շնորհակալություն է հայտնել ԱՄՆ նախագահին համավարակի ընթացքում ցուցաբերած աջակցության համար։
Իտալիայի կառավարությունը նոր օրենք է ընդունել, որը խստացնում է քաղաքացիություն ստանալու կանոնները։ Այսուհետև միայն այն անձինք, որոնց ծնողները կամ տատիկ-պապիկները եղել են իտալացի, կարող են այլունակցությամբ քաղաքացիություն ստանալ։ Նրանք, ովքեր իտալական ծագում ունեն միայն նախապապերի միջոցով, այլևս չեն կարող այդ ճանապարհով քաղաքացիություն ստանալ։ Նրանց համար միակ տարբերակը Իտալիա տեղափոխվելն ու այնտեղ բնակության թույլտվություն ստանալն է, գործընթաց, որը Եվրամիությունից դուրս գտնվող քաղաքացիների համար դարձել է ավելի բարդ։ Հունիսի 8-ին եւ 9-ին նախատեսվում է հանրաքվե, որը առաջարկում է կրճատել քաղաքացիություն ստանալու համար անհրաժեշտ բնակության ժամկետը 10-ից մինչև 5 տարի։ Google Meet-ում ներդրվել է արհեստական բանականության միջոցով խոսքի համաժամանակյա թարգմանություն, խոսողի ձայնի ու տոնայնության ճշգրիտ կրկնությամբ։ Գործառույթը հասանելի է բետա տարբերակով այն օգտատերերի համար, որոնք բաժանորդագրված են Google-ի AI Pro պլանին կամ նոր AI Ultra-ին, որի արժեքը ամսական $249.99 է։ Ընդհանուր առմամբ 54,000-ից ավելի քաղաքացիներ եկամուտների հայտարարագիր են ներկայացրել, նրանցից 23,000-ը 2 միլիարդ դրամից ավելի սոցիալական կրեդիտ են ստացել։ Ունենք մշակված կոնցեպտ հայտարարագրման նոր հարթակի, բայց նաև միաժամանակ փոփոխություններ են կարել, գիտեք, այդ 300,000 շեմի մասին, որը հնարավորություն է տվել ավելի հանգիստ լինել հայտարարագրերը դրածներից, ունենք ժամկետների որոշակի փոփոխություններ հայտարարագրերը դրածներից, որը բխում են նույնականացման քարտերի հասանելիությունից։ Լրագրողները ՊԵԿ նախագահից հետաքրքրվեցին, կարող է վստահեցնել, որ մինչև նոյեմբերի 1-ը հայտարարագիր լրացնող բոլոր քաղաքացիները ID քարտերով ապահովված կլինեն։ Էականը դինամիկան է, ասենք, երբ որ նայում ենք օրինակ, թե յուրաքանչյուր շաբաթ քանի քաղաքացի է հայտարարագիր լրացնում, իրականում բավական տենց հետաքրքիր դինամիկա կա ու դրական դինամիկա կա, ու մարդիկ արժանաբար սովորում են, հասկանում են դրա կարևորությունը։ Այդ վստահությունը կարծում եմ մեզնից այդքան կախված չէ, ինչու, որովհետև ներքին գործերի նախարարությունը ավելի հստակ կասի, թե մինչև նոյեմբերի 1 բոլոր ID քարտերը պատրաստ կլինեն, թե չէ։ Հաջորդ հարցը վերաբերում է կոնյակագործներին։ Տնտեսվարողները բողոքի ակցիաներ են իրականացնում Վրաստանի դեսպանատան մոտ։ Վրացական մաքսակետում խոչընդոտներ են ստեղծվել հայ կոնյակագործների, գինեգործների համար։ Իրենց ապրանքը չեն կարողանում արտահանել։ ՊԵԿ նախագահը հայտնեց, որ գիտեն խնդիրը, աշխատում են այդ ուղղությամբ։ Փորձում ենք հասկանալ, թե ինչու՞մն է խնդիրը, որ նման փորձակնություններ են իրականացվում։ Այս պահի հիմնական մեկնաբանությունը նա է, որ դա ստանդարտ մաքսային ընթացակարգերով իրականացվող փորձակնություն է, երբ որ ոնց որ ես էի նոր ասում, որ մենք ենք իրականացնում, երբ որ ռիսկ է տենում մաքսային համակարգը կամ մաքսային աշխատողը, որ պետք է ինչ-որ ապրանքի վերաբերյալ ուսումնասիրություն անի, ինչ-որ նմուշ վերցնում է ու ուղարկում է փորձակնության։ Հիմա այս պահին այդ մեկնաբանությունը ունենք, բայց իհարկե այդ մեկնաբանությունը դեռ բավարար չէ, որ խնդիրները խորը հասկանան։ Հունվար-ապրիլին ՊԵԿ-ը տնտեսվարողների 6124 ստուգում է կատարել։ Ստվերի դեմ պայքարի եւ վարչարարության շրջանակում 45 միլիարդ դրամի գումար է մուտք արվել պետբյուջե։ Ամբողջ գործիքակազմով 18%-անոց աճեր ունենք, մոտ 45 միլիարդ դրամի բացահայտումներ։ ՊԵԿ նախագահը վստահեցնում է, թե հաջող պայքար են տանում կոռուպցիայի դեմ։ 9 քրեական գործ կա հարուցված, 16 ծառայողական քննություն է իրականացվել, 6 աշխատակից խիստ նկատողություն է ստացել, համակարգից աշխատանքից ազատվողներ են եղել։ Մշակվում են կոնյակագործների աջակցության ծրագրեր, որոնք սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին պետք է ապահովեն խաղողի անխափան մթերումները։ Հայտնել է էկոնոմիկայի նախարար Պապոյանը, նա ընդգծել է, որ բրենդի սպիրտ արտադրողներին եւ խաղողագործներին միայնակ չեն թողնի, այսինքն մթերում արտահանում տրամաբանության մեջ մենք բոլոր կազմակերպություններին, որոնք ներգրաված են այդ գործընթացներում, կաջակցենք, բայց պայմանը պետք է լինի խաղողի անխափան եւ պատշաճ որակի մթերման գործընթացի կազմակերպումը։ Պապոյանը անդրադառնալով կոնյակագործների բողոքին նշել է, որ կայցելի Վրաստան, եթե գտնի, որ դա էական ազդեցություն կունենա իրավիճակի վրա։ Արմավիրի մարզում Էջմիածնում առանձնագիտաշանությամբ սպանություն է տեղի ունեցել։ Դեպքի վայրը Մովսես Խորենացի փողոցի 40 շենքի բնակարաններից մեկն է։ Բնակարանի դուռը փրկարարության վաղաշաբաթի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարներն են բացել։ Անմիջապես մուտքի մոտ էլ հատակին հայտնաբերել են 65-ամյա Գրիգոր Գրիգորյանի դին, կտրած ծակած վնասվածքներով։ Իմ տեղեկություններով նաև վաղաշաբաթի ոստիկաններն ու մարզի քրեական ոստիկանները հայտնաբերել են տանը դանակ, որի վրա արկա է առնանման հետքեր, չի բացառում, որ հենց այդ դանակով էլ նա սպանած լինի իր հորը։
մարմնի վրա կա դանակի մի քանի հարվածի հետքեր։ Օպերատիվորեն ժամանել են քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետի տեղակալները, Արմավիրի քրեական ոստիկանության պետը, ինչպես նաև Արմավիրի քրեական ոստիկանության վարչության պետի տեղակալն ու ոստիկանության Վաղաշապատի բաժնի պետը։ Տեղում էին ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի 2-րդ վաշտի բարեկները։ Արմավիրի քրեական եւ Էջմիածնի համայնքային ոստիկանները պարզել են, որ սպանությունը կատարել է մահացածի որդին 22-ամյա Վաղինակը եւ որ նա պատրաստվում է իրեն կամրջից նետել։ Արագ եւ օպերատիվ են գործել իրավապահները, տեղեկությունները փոխանցվել են Երևանի գնդի բարեկներին։ Ու հենց նրանք հաղթանակ կամրջի մոտ կանխել են երիտասարդի գործողություններն ու նրան տեղափոխել համայնքային ոստիկանության կենտրոնական բաժին։ Նախաքննության շահերից ելնելով այլ մանրամասներ չեն ներկայացվում, իսկ մյուս հանգամանքները պարզվում են։